Բարև ձեզ, հարգարժան ազգ, ժողովուրդ և բնակչություն, այսօր ես մենակ չեմ, ինչպես և խոսք էի տվել, հյուրենք ունենալու, մեր հյուրն է այսօր ուրեմն իմ մոլորակ հասարակական կազմակերպության հիմնադիր տնորեն Ալիք Սուքյասյանը, բարև ձեզ, Ալիք ջան, որը նաև հանդիսանում է որպես համահայկական ազգային համաձայնության ուրեմն անդամներից կոորդինատոր հասարակական կազմակերպությունների մեջ, ընդգրկված է լուրջ քաղաքական գործունեության մեջ, ներկայացնում է Սիսիան քաղաքը, ինչպես նաև ձեր խնդրանքով, որ միշտ ասում էիք, Աշոտ, իսկ ինչի մենակ հրավիրում եք պրոֆեսորների, մյուս, այսօր ես հրավիրել եմ մտավորական, բայց նաև շատ լավ արհեստավոր, այսինքն մարդ ժողովրդի մեջից, ում ձայնը այսօր դուք նաև կլսեք։ Ալիք ջան, ինչպես ընդունված է մեր հաղորդման մեջ, ընդհանրապես սկզբից ես փորձում եմ պատասխանել են ծառացած հարցերին, որոնք որ ժողովրդի ինձ ուրեմն ուղարկում են, ես կաշխատեմ շատ կարճ այսօր, որպեսզի հնարավորություն տամ դու խոսես, հետո կանդրադառնանք արդեն այն հարցերին, որոնք որ մտահոգում են ընդհանրապես մեր հասարակությանը։ Ուրեմն ես ճիշտը պետք է ասեմ, սպասում եի ավելի հետաքրքիր հարցերի, ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, որ այս երկրում ամեն ինչ լավ է, մնացել էր քննարկենք, թե ինչպես է Շանթը Պապյանի հետ բան անում, հարցեր են տալիս, ինչ ոնց եք վերաբերվում Շանթի ու Պապյանի զրուցին, բանախոս, ասեմ, շտապում եմ ձեզ ասել, որ ես նրանց չեմ վերաբերվում, սա մեկ, և երկրորդը կուզեի, որ Պապյանը ողջուներ իմ կողմից Սերժ Սարգսյանին, իսկ Շանթը Լևոն Տեր-Պետրոսյանին, սրանով սենց եմ ուզում պատասխանեմ, մնացածը արդեն ժողովրդ, դուք ինքներդ հասկացեք ինչի մասին է խոսքը։ Հայաստանում այսօր ավելի լուրջ բաներ կա, որոնց մասին պետք է խոսենք, Հայաստանը որպես պետություն արդեն կարելի ասել ջնջվում է, և ստեղծվում են տարբեր բաներ, կատակներ, որոնց շուրջ փորձում են ժողովրդին հավաքել, ուշադրությունը շեղել և այլ և այլ։ Մեր ուշադրությունը չի շեղվի, մեկ էլ մի կարևոր հետաքրքիր բան, շատերը հետաքրքրում են, իսկ ինչու համահայկական ազգային համաձայնությանը կամ ժողովրդի ձայնին ինչու նյութական օգնություն չեն ցուցաբերում, չգիտեմ, թե դրսից, թե ներսի մագնատներ, ուրեմն ես կպատասխանեմ այդ հարցին այս կերպ, ընդհանրապես չեք նկատել, որ միշտ օգնում են տկարներին, նրանց, ովքեր որ հիվանդ են, հիվանդ մարդկանց են օգնում, բան, Ձյոգենի խոսքերով ուզում եմ ասել, Ձյոգենը ժամանակին շատ հետաքրքիր արտահայտություններ արել, ուրեմն ինչի են տալիս փողոցում ձեռք մեկնած մարդկանց գումար, իսկ խելացիների ինչ են տալիս, նա պատասխանում է, որտև նրանք ովքեր տալիս են, հաստատ մտածում են, որ ու շուտ իրանք էլ կարող դառնան տկար կամ աղքատ, բայց խելացի երբեք չեն կարող դառնալ, դրա համար չեն տալիս խելացիներին։ Սա էլ այդ մի հարցի պատասխանը, իսկ հիմա ավելի լուրջ անդրադառնանք այն թեմաներին, որը մտահոգում է, իրադարձությունները շատ արագ են փոփոխվում Հայաստանում, այսպես ասենք, այն նմանատիպ հարցազրույցների, նմանատիպ մոտեցումների անվանտակ մարդկանց ուշադրությունը շեղում են և կայացվում են շատ անլուրջ բաներ, որը որ իսպար քանդում է Հայաստանը, Հայաստանը որպես պետություն, հայազգը
հայ գենը որպես հայ մարդու մեջ մարդն է սպանվում եւ նաեւ շատ բերվում է նրան, որ անդառնալի պրոցեսներ են տեղի ունենում։ Մարդու իրավունքը Հայաստանում ընդհանրապես պաշտպանված չի։ Կուզեի այսօր մի քիչ ոտնահարվածը։ Դրա համար ես հիմա կարդամ հարցերի ցանկը, ես շատ կարճ հարցեր եմ նախապատրաստել, որտեղ տեսնում եմ մի մեծ փաթեթ փաստաթղթեր կան ձեզ մոտ, կուզեի, որ ձեր ասելիքը ասնեիք ասել։ Ուրեմն կարճ մի քանի բառով ինչ է Իրանից ներկայացնում իմ մոլորակը հասարակական կազմակերպությունը, ինչ նպատակով է հիմնված, ինչ խոչընդոտներ կան ձեր, այսպես ասենք, զարգացման և աճի համար և ինչ լուծումներ եք ընդհանրապես տեսնում։ Այս սրա շուրջ մենք փորձենք իրար հետ զրուցել, Ալիք ջան, մենք մի կազմակերպություն ձենք, մենք շատ լավ իրար գիտենք, բայց դա պահանջ է ժողովրդի, որ իրանք ճանաչեն են դեմքերին, ովքեր այսօր այսպես ասած դատար ձեռքով չագուճի ու մուրճի դեմ են դուրս եկել։ Մենք մեր կարևորագույն գործը կատարեցինք, մենք մաքրեցինք քաղաքական դաշտը, ցույց տվեցինք ժողովրդին ով ով է։ Կա երրորդ ուժ, որը իրական երրորդ ուժ, դա համահայկական ազգային համաձայնությունն է, որին հաջորդ գոնը ընտրություն կլինի, թե ինչ, արդեն ժողովուրդը պարզ ճանաչում է, որ մնացածը դրանք երրորդ ուժեր չեն։ Խոսքը ձեզ, Ալիք ջան։ Պարզ է, Աշո ջան, շնորհակալություն նախարարի համար, նաև ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Նոյան Տապանի խմբագրությանը, մեզ ընձեռնած այս հնարավորության համար, որ թույլ է տալիս մեր մտքերը, հայացքները, գաղափարները հասանելի դարձնենք հասարակությանը։ Ինչ վերաբերվում է քո տված հարցերին, պատասխանները իրենց մեջ այնքան բովանդակալից ինֆորմացիա են պարունակում, չգիտեմ, կտեղավորվեմ, թե մեր տրամադրված ժամանակահատվածում, բայց կփորձեմ խոսել համառոտ, հարգելի ասել գլխավորը, որպեսզի մեր ունկնդիրը կարողանա հաղորդման վերջում ինչ-որ եզրակացություններ կատարել։ Որ այս հաղորդմանը հանգարճ չհասցնենք, համոզված եղի, որ մենք ստացել ժամ կտրամադրել, որ մենք խոսենք քեզ հետ, Ալիք ջան, բոլոր ուզող հարցերի շուրջ։ Ինչ վերաբերվում է առաջին հարցին, դրա հետ միասին, թե ինչ է կազմակերպությունը իրենից ներկայացնում, կուզեի նաև կարճ ասել նաև, թե ինչ ինձ դրտեց, որ ես անդամակցեցի համահայկական ազգային համաձայնությանը։ Կազմակերպությունը հիմնվել է 2018 թվականին իմ կողմից, լրիվ անվանումը հետևյալն է՝ մարդկության կյանքի պայմանների բարելավման իմ մոլորակը հասարակական կազմակերպություն։ Անվանումից պարզ հետևում է, որն է նպատակը՝ մարդկանց սոցիալական և կենսական պայմանների բարելավումը։ Երբ մարդը գտնվում է ծանր պայմաններում, սոցիալական, ապա նրա հետ խոսել ինչ-որ հայացքների, գաղափարների, արժեքների մասին անիմաստ է, նրան հետաքրքրում է միայն իր իրավիճակը, այդպիսի մարդիկ նույնիսկ հոգեբանական գտնում են հոգեբանական ծանր վիճակում, չեն կարողանում իրենց ընտանիքի անդամներին ապահովել ամենաառաջնային անհրաժեշտ պարագաներով, սննդով, հագուստով, և կոչ անել այդպիսի մարդկանց համախմբվելու, առանց բացատրելու, թե ինչն է պատճառը, որ իրենք այդպիսի իրավիճակում են հայտնվել, անիմաստ է։ Այդ պատճառով ես ցանկանում եմ խոսել նաև այդ մասին։ Պատճառը շատ զարմանալի կթվա, բայց ինքներս ենք մեզանից յուրաքանչյուրը մեղավոր հայտնվել ենք այս իրավիճակում։ Համաձայն եմ։ Գաղտնիքը թաքնված է սահմանադրության մեջ, Հայաստանի սահմանադրության մեջ։ Բոլոր պետությունների սահմանադրությունները մեր աշխարհում գրված է հին հռոմեական իրավունքի հիման վրա, որը գրվել է դեր մեր թվարկությունից առաջ։ Գոյություն ունի ծովային իրավունք Մեծ Բրիտանիայի, որը ընդունվել է 1540 թվականին, մի շատ հետաքրքիր ակտ է ևս ընդունվել Մեծ Բրիտանիայում 1666 թվականին, կոչվում է Զասցեյուկեյու ակտ։ Ես երկու խոսք կուզեի ասել, թե ինչ է գրված այդ ակտի մեջ, որտեղ շատ հետաքրքիր է։
գլխավոր գաղափարը հետևյալն է, որ եթե մարդը չի հայտարարել, որ ինքը կենդանի է, նշանակում է ինքը կամ անհայտ կորած է, կամ մահացած է։ Եվ ուստի նրա ունեցվածքը անցնում է պետությանը։ Բայց եթե մարդը մի քանի տարի անց ի հայտ է գալիս, հայտարարում է, որ ինքը կենդանի, նույնիսկ պետությունը հետևյալ նրա ունեցվածքը և նույնիսկ այդ տարիների ընթացքում, որ շահագործել է, ինչ-որ տոկոսային փոխհատուցում է մատուցում։ Եվ հիմա ասեմ, թե ինչն է գաղտնիքը, երբ մենք, օրինակ, 18 տարեկաններս, երբ լրանում է, ես ստանում ենք այս անձնագրերը, մենք մեր ստորագրությամբ հրաժարվում ենք որոշակի մեր իրավունքներից։ Ինչումն է գաղտնիքը։ Սահմանադրության մեջ ինչ է գրված։ Մի քանի հոդվածներ հիշեցնեմ, Հայաստանը ինքնիշխան պետություն է, մի ուրիշ հոդվածում գրված է, իշխանությունը պատկանում է ժողովրդին, մեկ ուրիշ հոդվածում գրված է, մարդը ամենագերագույն արժեք է, և մի հոդվածում ընդերքը պետության հարստությունն է։ Մի փաստ եմ ուզում մեջբերում կատարեմ, օրինակ, չգիտեմ, մեր ունկնդիրները գիտեն թե ոչ, մի քանի տարի առաջ Սանկտ Պետերբուրգում անցկացվող տնտեսական ֆորումներից մեկում Ռուսաստանի հայտնի գործիչներից մեկը, քաղաքական գործիչներից մեկը, Գերման Գրեֆը, որը ներկայումս, ինչքան չեմ սխալվում, Ռուսաստանի էկոնոմիկայի և առևտրի զարգացման նախարարի պաշտոնն է զբաղեցնում, եղել է Սբերբանկի նախագահի պաշտոնում, մի այսպիսի արտահայտություն կատարեց, որ եթե մարդիկ գիտակցեն ու ինքնակողմնորոշվեն, ապա այլևս հնարավոր չի լինի նրանց կառավարել։ Այդ առումով ցանկանում եմ ասել, որ վերջերս Համահայկական ազգային համաձայնության անդամներից հայագետ Արթուր Արմինը հրապարակեց մի գիրք, որտեղ գրված է այն բոլոր մեխանիզմները, ինչպես հասարակությունը պետք է գտնվի կառավարողի դերում, իսկ իշխանությունը կատարողի դերում, օպերատորի դերում։ Այո, այդ գիրքը ես իդեպ ասեմ, որ ներկայացրել եմ փորձնական օրինակը, ներկայացրել եմ մեր հանդիսատեսին, շատ շուտով կլինի շնոր հանդեսը, բոլորի կհրավիրենք գրքի հետ ծանոթանալու և ունենալու այդ գիրքը։ Եվ նայեք, Սահմանադրության այն հոդվածը, որ գրված է, ընդերքը պատկանում է պետությանը։ Մի փաստ եմ ուզում նաև մեջ բերեմ, տեսեք, երբ մարդը, չգիտեմ, դատական նիստերի երբևէ մասնակցել ես, ամենառաջին քայլը, որ դատավորը ցանկանում է պարզել, խնդրում է, որպեսի մեղադրյալը, որպեսի դուք ներկայանաք, թե դուք ով եք, այսինքն, երբ դուք ներկայացնում եք, որ դուք Հայաստանի քաղաքացին եք, այս փաստաթուղթ եք ներկայացնում, դուք հաստատում եք ձեր ստատուսը։ Հին հռոմեական իրավունքի մեջ մարդիկ բաժանված էին 3 խմբերի։ Առաջին խումբը պետության քաղաքացիներ, որոնք հոշտված էին բոլոր հնարավոր իրավունքներով, երկրորդ խումբը դրանք պետության բնակիչներն էին, որոնք հոշտված էին սահմանափակ քաղաքացու իրավունքներով, այսօր էլ այդ նորմը գործում, օրինակ դուք կարող եք ուրիշ պետության մեջ մշտական բնակության իրավունք ստանալ, նա ՊՄԺ-ը ու եղել, ինչպես ասում են, հա, պաստայան է մեզ տժից, բայց դուք ինչ-որ իրավունքներից, օրինակ ընտրություններին մասնակցելու իրավունքից զրկված եք այդ պետության մեջ։ Եվ երրորդ խումբը դրանք ստրուկներն էին, որոնք զրկված են բոլոր իրավունքներից։ Հիմա այժմ Հայաստանի Հանրապետության մեջ մենք ինչ խմբեր ենք բաժանված, դրա համար կարդում ենք սահմանադրությունը, ինչ հոդվածներում գրված է քաղաքացի, իրավաբանական անձ և մարդ։ Հիմա ինչ իրավունքներ ունեն մարդը գրված, որ գերագույն արժեք ունի, իսկ քաղաքացին իրավաբանական անձերը, ես շատ կոպիտ կհնչի, դրանք ստրուկներն են, որոնք իրավունքներից զրկված են։ Ինչու գրված չէ, օրինակ, սահմանադրության մեջ ընդերքը Հայաստանի քաղաքացիների հարստությունն է։ Ես ուզում եմ մեր քաղաքացիներին հարցնել, այս 4 հոդվածների մեջ դուք ձեզ տեսնում եք ինչ-որ օգուտ։ Իդեպ, մեր առաջի և վերջի, այսպես ասենք, թե
միակ լիգիտիմ փաստաթղթի մեջ դա նշված է, հրճակագրի մեջ 7-րդ կետում կա, սակայն աղավաղված է սահմանադրության մեջ, որտեղ դա դառնում է արդեն պետության սեփականությունը, ու մենք էլ լիազորում ենք, որ պետական աշխատողները դառնան իշխանավոր և ինչպես ուզեն վարվեն, այստեղ է թաքնված շանգը։ Գաղտնիք ես դրանում է, որ գրված է նաև իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը դա մենք չենք, ես Հայաստանի, իմ ստատուսը Հայաստանի քաղաքացին է, ես ստատուս ունեմ Հայաստանի քաղաքացի, և որ գրված է ժողովուրդ, ժողովուրդը դա մարդկանց մի խումբ է, մարդկանց խմբին կարող է սանվանել, իսկ մարդիկ լինում են կենդանի և մեռած, հիմա այդ ո՞ր մարդիկն են, ես Հայաստանի քաղաքացին եմ, իշխանություն այդ պատճառով Սերժ Սարգսյան երբ մի քանի տարի առաջ Լիդիան ֆիրմային թույլ տվեց շահագործել Ամուսարը, սահմանադրությամբ նա չպետք է մեզ հարցներ, թե ցանկանում ենք, որ ինքը վաճառի, թե շահագործի Լիդիան ֆիրմային, հասկանում եք, հենց հարցը դրանում է, գաղտնիքը դրանում է, մենք Հայաստանի քաղաքացիներն ենք։ Եվ այս ամբողջ թեման ուսումնասիրելիս և իմ մոտ մի գաղափար ծագեց, որ մենք զրկված ենք մեր սեփականություն, բնածին սեփականությունից, երկիր մոլորակի ընդհանրապես, քանի որ ապրում ենք Հայաստանում, ընդդեմի մեր բնական ռեսուրսներից և օգտակար հանածոներից, իմ մոտ գաղափար ծագեց, որ անհրաժեշտ է երկիր մոլորակը հայտարարել ամբողջ մարդկության իր բնական ռեսուրսներով և օգտակար հանածոներով բոլորի հարստությունը և սեփականությունը, և որպեսզի ամեն մի մարդ դառնա բաժնետեր, ստանա իր չափաբաժինը բնական ռեսուրսների շահագործումից։ Այդ առումով ես վերադարձա 2017 թվականին Հայաստան, որպեսզի իհարկե դա շատ համաշխարհային մասշտաբի ծրագիր է, որպեսզի ավելի փոքր մասշտաբով իրականացնեմ դա Հայաստանում, երբ որ առաջին արդյունքները ստանանք Հայաստանում, ապա կազմակերպության ֆիլիալները կբացվեն գրեթե բոլոր երկրներում, աշխարհի բոլոր պետություններում, այդ հնարավորությունը մենք ունենք, մենք այդ ազնենք, մեր հայրենակիցները ծրված են ամբողջ աշխարհով, դա հետագայի հարց է, բայց գլխավոր նպատակս հիմա այն է, որպեսզի այդ գաղափարը իրականացնենք Հայաստանում։ Այդ առումով ես բացեցի կազմակերպությունը, ես 3-4 տարիների ընթացքում մասնակցել եմ բազմաթիվ ժողովների, նիստերի, քաղաքական գործունեությունը ակտիվ ծավալել, և ինչպես հիշում ես այդպիսի ժողովներից մեկում ես ու դու ծանոթացանք, դուք հրավիրեցիք ինձ Աշոտ ջան համաձայնություն, որպեսզի ես ծանոթանամ ձեր ծրագրին և անդամակցելու որոշում կայացնեմ, իսկ զարմանքս ինձ այն գաղափար, որ ես ցանկանում եմ իրականացնել, դեռ 10 տարի առաջ այդ նպատակի առջև դրել, ես հայտնաբերեցի Համահայկական ազգային համայնության շարժման ծրագրում, և ինձ համար այլևս երկմտանքի առիթ չկար դրական որոշում կայացնել, այդ պատճառով մենք հիմա աշխատում ենք միասին, ընդամենը ժամանակի հարց է, ինչի համար եւ մենք բոլորս ուրախ ենք Ալիքի համագործակցել քեզպես խելացի մտավորականի հետ, մտավորականը դա այն մարդը չի, որ ունի պրոֆեսորի կոչում, մտավորականը այն մարդն է, որ մտածում է ազգի մասին։ Մենք զրկված ենք մեր մի հասարակ օրինակ բերեմ, օրինակ այսօր ես ծնվել եմ, անկախ նրանից, թե մոլորակի վրա ինչ հասարակարգ է գործում, ինչ է տեղի ունենում, ով է տերը, ով է ծառան, չգիտեմ, կոպիտ ասած, ես պետք է օդ շնչեմ, որպեսզի թթվասնի պակասի հետևանքով չմեռնեմ, ես պետք է ջուր խմեմ, որ ծարավիշ չմեռնեմ, եթե կա ինչ-որ մեկը, որ կարող է ասել երկիր մոլորակը իրեն է պատկանում, ուրեմն ես ծնվել եմ արդեն որպես ճորթ, ես իրենց թույլտվում, իմ ծնողները պետք է թույլտվություն հարցնեն, իսկ ծննդաբերեն, թե ոչ, արդյոք դա այդպես, իհարկե դա այդպես չէ, այդ պատճառով մենք զրկված ենք այդ, մենք ծննդյան վկայականով ձեռք ենք բերում իրավունք օգտվելու երկիր մոլորակի բնական ռեսուրսներից, այդ իրավունքից մենք զրկված ենք, և ինստինքյան ես անցնեմ երկրորդ հարցին, ինչ խոչընդոտների եմ հանդիպել այս գործունեությունը ծավալելիս, ստացվում է, քանի որ ցանկանում եմ այդ գաղափարը իրականացնել, վերականգնել իմ իրավունքը, մեր բոլորի իրավունքը մեր սեփականությունից օգտվելու, որպես մարդ և հիմնական պետականության արժեք,
Այո, դա մեր սեփականությունն է։ Մենք որպես տեղի բնակիչներ, դա մեր պապերը այս հողատարածքը պահպանել են իրենց հայրենի գնով, որպեսզի մենք վայելենք, բայց եթե ես չեմ կարողանում վայելել, ով տիրապետում է ռեսուրսներին, նա էլ տիրում է աշխարհին։ Մենք տեղի բնակիչներ, որպես ստրուկի կարգավիճակում այս համակարգի, այս մոդելի մեջ ընդամենը ստրուկներն ենք։ Մեր սեփականությունից չենք օգտվում։ Մի հետաքրքիր փաստ ես ասեմ, Հայաստանի սահմանադրությունը, եթե համատեք Գերմանիայի սահմանադրության հետ, նույնատիպ 90% նույն սահմանադրությունն է, այնտեղ նույնիսկ հանված է սեփականության իրավունքում պարտականությունները հանրության հանդեպ հանված է, միայն իրավունքներն է գրված։ Դա նույնպես շատ մեծ մինուս է, այսինքն ես կոչ չեմ անում, որ օրինակ պետք է դուրս գանք ու հայտարարենք, որ մենք կենթանի ենք, ընդամենը պետք է, որ իշխանության գան ճիշտ ազգային հայրենանվեր մարդիկ, որպեսզի կատարեն սահմանադրական փոփոխություններ, հոդվածները ճիշտ ձևակերպեն, իշխանությունը պատկանում է Հայաստանի քաղաքացիներին, ընդերքը Հայաստանի քաղաքացիների հարստությունն է, եւ մենք մեր չափաբաժինը ամեն մի նոր ծնված երեխա Հայաստանում իր չափաբաժինը ստանա որպես բաժնետեր մեր ընդերքից։ Իսկ ինչ որը արտացոլված է, որը արտացոլված է մեր ծրագրերի մեջ, եւ մենք շատ պարս մեր պայքարի միջոցով տանում ենք, սա գիրքն է, որը դարձրել ենք ամբողջ մեր ազգին, ժողովրդին եւ բնակչությանը հասանելի։ Մենք ձեզ զորով կարդացնելու ենք, դուք պետքա կարդակ, որ ճանաչեք ձեր իրավունքը, եւ ձեր իրավունքի հիման վրա կարողանաք արթնանալ, որովհետեւ սենց քնած չի կարելի լինել, կկործնեք ամեն ինչ։ Այ ալիքի ասած ստրուկի կարգավիճակով, եթե ձեռը տալի ապրեք։ Իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ կատակի ձևով ասեմ, կարծես թե Հայաստանում բոլորը իրենց բաժնետեր են զգում, իրենց չափաբաժինը ստանում են, բացի մեր համաձայնության անդամներից։ Մենք քաղաքական ուժ ենք, որ այդ գաղափարը ցանկանում ենք իրականացնել, դե արդյունքը տեսնում եք, դեռ որտեղ ենք։ Այո, ալիքյան։ Այս հիմա իրավունքի հետ կապված ես տեսնում եմ մի մեծ փաստաթղթերի մի իդեպ, ես ուզում եմ տեղեկացնել, որ Սուքյասյան ալիքը առաջին մարդկանցից է, ով դիմել է դատարան կարգի հրավիրելու այսօրվա իշխանավորներին, կոնկրետ իշխանության գլխում կանգնած վարչապետի աթոռը զբաղացրած ընկերոջը, որը որ մի քանի լուրջ խախտումներ է արել իրավական, եւ Ալիքը Սուքյասյան դա ձևակերպել եւ իրեն ուրեմն բնորոշ համառությամբ մինչեւ վերջ գնալու է, եւ մենք էլ այդ հարցում օժանդակելու ենք եւ օգնենք մինչեւ վերջ այդ հարցը հասնելու իր լուծմանը։ Խնդրեմ մի երկու խոսքել դրա հետ կապված։ Ուրեմն, քանի որ ես ցանկանում եմ որ մեր իրավունքը վերականգնել սեփականության հանդեպ, այն ուժերը, որոնք պետք է հասկանանք, թե ում է ձեռնտու դա եւ ում շահերին է հակասում, երբ տեղին ես հարվածում, հակահարվածը սպասեցնել չի տալիս, մի իրավունքը վերականգնելու փոխարեն նրանք որոշեցին մի ուրիշ իրավունքից զրկել մեզ, ազատ տեղաշարժի իրավունքից մեզ զրկել։ Դրա հետ կապված վերջում մի հատ անեկդոտ կպատմեմ, մենք երրորդ կացի գորյան ունենք, որ այդ անեկդոտով հասկանալ ինչի մասն է։ Ի՞նչ է մնացել, եթե հիշում եք 2018 թվականին սկսեց Նիկոլ Փաշինյանը իր քայլերթը, այդ ուժերը իշխանության բերեցին հենց այդ նպատակով Նիկոլ Փաշինյանին, որպեսզի մեզ ազատ տեղաշարժի իրավունքից եւս զրկեն, հենց այս COVID-ը դրա շարունակությունն է, սահմանափակումները միջև այսօր կան, այդ թեման թողենք մի կողմ, ինչպես նա սկսեց փողոցները փակելով, ես այդ ժամանակ Երևանում էի, մեկ ամիս չէի կարողանում աշխատանքի գնալ, տրանսպորտը չէր աշխատում, և որպես օրինապահ անձնավորություն
իմ սահմանադրական հատիրավունքի կոպիտ խախման համար որոշեցի դիմել համապատասխան մարմիններին եւ ազգային անվտանգություն եւ կենտրոնական ոստիկանական վարչություն դիմում գրեցի ոստիկանությունում դիմումս ընդունեց մայորի կոչմով մի ոստիկան ես նրան մի այսպեսի հարց տվեցի ասում եմ լավ հիմա բոլոր քաղաքացիները հանգստացան գնացին տուն վաղը մեկ ամիս հետո ես եմ դժգոհիմ կյանքից դուրս գամ փողոցները փակեմ լուսաֆորներ ջարդեմ իմ համախոհների հետ միասին մտնեմ ինչ-որ պետական հիմնարկություն ինչպես նրանք վարվեցին ռադիոյի տան դուրը ջարդեցին ինչ կանենք ասում եմ քեզ կձերբակալենք հենց այդ մարտ ապրիլ ամիսներին հարցնում եմ ինչու հենց հիմա նույնը տեղի ունենում Երևանի փողոցներում ինչու չեք ձերբակալում Նիկոլ Փաշինյանին որպես կազմակերպիչ Ոստիկանը իհարկե խուսափես ճիշտ պատասխանից նա ասեց հիմա ես եղբայր եթե քո նմանները շատ լինեին մենք կձերբակալենք ստացվում է ոստիկանության համար նշանակություն ունի ոչ թե բում փաստը իրավախախտման այլ թե ինչքան մարդ ում է ինչպես է աջակցում չասես որ հրահանգ է ստացել չմիջամտել Այդ մասին պարզասել է Լևոն Տեր-Պետրոսյանը իր 2015 թվականի գաղտնաբառերով ելույթում Ազատության հրապարակում, որտեղ ասեց, որ իշխանությունները ոչ միայն չեն խոչընդոտելու, այլ աջակցելու են։ Հենց չմիջամտելը դա աջակցություն է։ Բնականաբար։ Աջակցություն է։ Իհարկե ես ոչ մի պատասխան չստացա, ոչ մի քրեական գործ չհարուցվեց նրա հանդեպ։ Այդ առումով եւ նա շարունակեց իր ոճը։ Ինչպես հիշում ես, այնուհետև 18 թվականի աշունը, թե արդեն ձմռան սկզբներին էր հարձակում գործեց ազգային ժողովի վրա, այնուհետև դատական իշխանությունների վրա, եւ այդ առումով նորից ես արդեն եւ արդարադատության նախարարություն եւ դատախազություն դիմում գրեցի, դիմում գրեցի, որ իշխանությունը բռնազավթված է, խախտված է սահմանության 4-րդ հոդվածը, 4-րդ հոդվածը, որտեղ ասվում է, որ իշխանությունը իրականացվում է համապատասխան սահմանության օրենք եւ օրենքների դատական օրենսդիր եւ գործադիր մարմինների հավասարակշռման տարանջատման հիման վրա։ Այսինքն այդ երեք իշխանությունները հավասար իրավունքներով են իրենց գործունեությունից բխող օշտված եւ անկախ են միմյանց, միմյանց միջամտելու իրավունք չունեն, լիազորություններով օշտված չեն։ Եվ ես հենց հետաքրքիր է այդ ինֆորմացիան ես հեռուստացույցից նայելիս լսեցի ներկայիս պատգամավոր Հայաստան Դաշինքի պատգամավոր Արամ Վարդևանյանից, որը փաստաբան է Ռոբերտ Քոչարյանի, որը մեկնաբանեց, թե ինչ է, թե ինչ սահմանադրական կոպիտ խախտում է դա, եւ ի զարմանքս ինձ, երբ Նիկոլ Փաշինյանը ցանկանում է Ռոբերտ Քոչարյանին սահմանադրական կարգի տապալման համար մեղադրանք ներկայացնել եւ ենթարկել պատասխանատվության, երբ փաստաբանը ասում է այդ մասին, որ տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի կողմից այդպիսի քայլ, ապա ցույցը կա, հիշում եք, դատավորը ցանկանում է նույնիսկ պատանով ներս մտնել թույլ չտվեցին, ինչ է ստացում, որ ինչու չեն Ռոբերտ Քոչարյանը ինչու նույն գործը հարուցում Նիկոլ Փաշինյանի հանդեպ, որովհետև դրանք մի համակարգի ծառայողներն են, ձևական թատերական բեմադրություն են ցույց տալիս մեր հասարակությանը, մոլորեցնում։ Եվ իհարկե ես նորից էլի պատասխան չստացա, այնուհետև մեր համաձայնությունով մենք նորից դիմեցինք դատախազություն, աղավաղված պատասխան ուղարկեցին, ժամանակի առումով չեմ ցանկանում ընթերցել, ստիպված էին արդեն ուղարկել, որ հոդվածով որպեսի նորից չմեղադրենք, միևնույն է հարցը նրանում չէ, որ մենք դիմում ենք, բայց աջակցություն չենք ստանում հասարակության կողմից, դա է գաղտնիքը, ամեն ինչ շատ պարզ է, մակերեսին է խնդիրների լուծումը, բայց մարդիկ չգիտես, օրինակ երբ զրուցում եմ մարդկանց հետ, բողոքում են իրենց կյանքից, սոցիալական պայմաններից, հարց են տալիս, քաղաքականությամբ զբաղվում եք, ասում են ոչ,
Այդտեղ ես իսկապես զարյանում եմ, շարունակում եմ մի քանի հարցեր տալ եւ մարդիկ ելևս չեն իմանում ինչ պատասխանել։ Ասում են քաղաքական գործիչները չեն որոշում, արդյոք թե օրինակ մեր ծնողները, մեր տատիկներն ու պապիկները ինչ կեսա թոշակ ստանում։ Պատասխանում են այո։ Այդ քաղաքական գործիչները չեն որոշում, թե ինչպիսի տնտեսություն ունենան, գյուղատնտեսություն, արդյունաբերություն իրենք, ինչպիսի կրթական համակարգ ունենանք, մեր երեխաները ինչպիսի կրթական համակարգում սովորեն, ինչպիսի առողջապահական համակարգում մենք բոլորս բուժվենք, իրենք չեն որոշում, իրենք, ինչպիսի արտաքին գործեր, որ պետության հետ բարեկամական հարաբերություններ ունենանք, որին ընդհանրապես առհամար ենք, ներսում ինչ կարգ ու կանոն լինի, պատասխանում են այո, ասում, որ այդ քաղաքական գործիչներին այդ ամեն ինչը որոշում, քո կյանքի հետ կապված, դու ինչ ես զբաղեցնում։ Այդ նույն բանն է, ոնց որ Աշոտ ջան, մեղվ փեթակում մեկը մեղուն դուրս գա, ասի իմանում եք, ես չեմ ցանկանում նեկտար հավաքել։ Ծիծաղել է, բայց այդպես է։ Ես իմ տրամաբանության մեջ իսկապես չի մտնում։ Հրաժարվում եմ նեկտար հավաքել։ Դա Իրանը չէ, այդպես է, մի քաղաքականությունը Իրանը չէ։ Այսինքն քո կյանքը քեզ չի հետաքրում, թե սա մի անտարբերություն է, Աշոտ ջան, անտարբերություն, թե ով կգա իշխանության, անտարբերություն ամենամեծ մեղքերից մեկն է։ Եվ համաձայնում։ Չգիտեմ, ինչու է այս, այս գաղտնիքն է, այս պատճառները իր մասին են խոսում, թե ինչու է այդպես։ Մարդիկ չեն ցանկանում զբաղվել իրենց վերաբերվող հարցերով։ Քաղաքականությունը դա մի գործնեություն է, որը ձևավորում է մեր բոլորի կյանքը։ Հետագա ապրելակերպը, դրա ծրագրերը, թե ինչպիսի երկիր ենք ուզում ունենալ։ Դա պետականամետ առանց պետության, պետությունը դա մի համակարգ է, որը եթե ինչ-որ իրավախախտում է տեղում, պաշտոնակատար անձ իրավախախտում է կատարում, այդ մեքենայի աշխատանք, այդ համակարգի աշխատանքը խափանվում է, որը պետք է բարելավի մեր բոլորի կյանքը։ Գաղտնիքը դրանում է։ Հիմա ես երրորդ հարցը եւ երրորդ հարցը ինչպեսի ինչ լուծումներ եք տեսնում ընդհանրապես մեր կյանքը, ոչ միայն կյանքը բարելավելու, ստեղ արդեն կյանքը բարելավելու խնդիրը չի, ստեղ արդեն պետության ու որպես հայ ազգ կայանալու մեր հողատարածքում մնալու եւ գոյատևելու խնդիրն է առաջադրված, որովհետեւ մեր ծրագրերը իհարկե զարգացնելու ծրագրեր են, բայց այսօր մենք խնդիր ունենք գոյատևելու, որտեվ այն այն իշխանությունը, որը որ այսօր նշանակված է մեզ վրա, իսկ դա հաստատ նշանակված է, ընտրված չէ, այդ իշխանությունները տանում են ազգակործան քաղաքականության, որպեսզի պետությունը որպես այդպիսին ընդհանրապես լուծվի և կորի։ Ոնց է կարծում, ինչ ուղի պետք է մենք ընտրենք։ Ես օրինակ կարծում եմ, որ ամենա ճիշտ ուղին իրանք քանդում են, մենք փորձենք ստեղծել, կառուցենք, մենք դա անում ենք կամաց-կամաց, բայց դրա աջակցումն է պետք։ Հասկանում եք, ամենակարճ ճանապարհը, դա ինչ-որ մեծերից մեկն է ասել, ամենակարճ ճանապարհը նպատակի իրականացման, երբ դա անհնար է, դա համբերությունն է։ Մենք համբերատար, հարգելի ազգ, ժողովուրդ, բնակչություն, համբերատար փորձում ենք սպասել այն պահին, երբ մեր հակառակորդի դիակը գետով կգա կանցնի, տենց մեր կողքով կանցնի, սակայն դա չի նշանակում համբերատար լինելը, չի նշանակում, որ մենք ոչինչ պետք է չանենք, ոչ, ամենաակտիվ գործնեությունը մարդկանց ուղեղներին հասցնել, որ նրանք մարդ են, ուղեղներին հասցնել, որ նրանք օժտված են ի ծնե իրավունքներով, եւ այդ իրավունքներից պետք է օգտվել։ Տեսեք, վերջերս համացածում մի հետաքրքիր բան, ասում է, շրջանի բնակիչեր, ասում է, ես ինչ բաներ են հնարում, ուրեմն ես
գերագույն մարմինը, որը պարլամենտ է կոչում, այնտեղ նայում են, թե ինչ տուգանք գրեն, փոխանակ գրեն, թե ոնց անենք, որ մեր ժողովուրդը, ազգը, բնակչությունը մեզ սիրի, բաներ են, արգելքներ, տուգանքներ են դրում, որ իրանց չհայհոյեն։ Ու պրեսկուրանտ էլ գրում են, մի Փաստորենով շատ փողունի կարա հայհոյից, դա չի է, զդաչին էլ չվերցնի, մի երկու հայհոյանք էլ մյուսի, դա տես ասնած։ Հիմա, դուք որպես մտավորական, ինչ եք մտածում, դուք շատ գեղեցիկ ու ճիշտ վերլուծություններ եք կատարել, դրա համար մեր համագործակցությունը շատ սերտ է, իդեպ ասեմ, դեղ մի երկու քաղաքական գործչի անուններ հնչեցի, երբեք չպատկերացնեք, որ եթե մեկի անունը հնչում է, ուրեմն Սուքյասյան Ալիկը առաջիններից մեկն է, ով 4 իշխանավորներին ԼՏՊ-ից սկսած առաջինից մինչև այսօր խաչ է դրել և դեմ է կանգնել, այսինքն ազգայնական է, ոչ թե սրա կամ նրա և ինչպես հիմա, մեր ժողովրդի մոտ տենց բաներ կա, ասում է, որ մեկի անունը տալիս են, ուրեմն հա ինքը այդ մարդու տրած ունա, ուրեմն ազգային համաձայնության մեր այդ ծանոթացեք, մեր մոտ դրածո չկա, լավ ճանաչեք, լավ ծանոթացեք, որ ձեր բոլոր ձայները պետք ակտիվացնեք և հետագայում տակպես, եթե ուզում եք հայկական պետություն ունենակ, ու ձեր իրավունքները հաստատ պահպանվեն, որ դու կլեք դերը ձեր երկրի։ Եվ կարծ ձեր կարծիքը խնդրում եմ։ Այդ առումով ընդհանրապես մի մեջբերում կուզեի անել, որ ինչու են այսօրվա իշխանությունները դրածով, հայտնի անգլիացի հետախույս Լորենս Արաբացին ինչ է ասել, որ եթե ամեն 100 տարի մեկ հայերին չկոտորենք, նրանք ամբողջ աշխարհը կգրավեն։ Այո, այդպես է, բայց հարց նրանում է, որ մեր սխալն է, որ մենք այդպիսի նպատակներ չենք դրել, որովհետև դա կարող է տեղ ունենալ, բայց մենք ոչ թե պատերազմելով այդ ժողովուրդների հետ դա կարող ենք իրականացնել, այլ մեր հայացներով, գաղափարներով, որովհետև հայկական գաղափարաբանության մեջ չեն անտեսում որևէ մեկ այլ ժողովրդի ազգի, ցեղի, շահերն ու իրավունքները, եթե իհարկե նրանք առաջնորդվում են աստվածային ընտանեկան արժեքներով։ Ընդամենը խորհուրդ կտայի վերցնել Լևոն Տեր-Պետրոսյանի 2015 թվականի գաղտնապարերով ելույթ ազատության հրապարակում, այնտեղ մանրամասը նա ներկայացրել է, թե ովքեր պետք է գան, ում հետևին է ինքը կանգնած և իրենից սկսած Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Արմեն Սարգսյան և Նիկոլ Փաշինյան, այդ նույն մեխանիզմի մեջ այսօր իրանք իրենք հետականությամբ ամեն մեկ իր դերի մեջ ձևական բեմադրությունն է, ձևական ընդիմադիր ուժ ներկայացնելով, մեկը իշխանություն է գալիս, մյուսն է դառնում ընդդիմություն, այդպես ռակիրովկա են անում իրար, շախմատային տերմինով ասած։ Ես ինչ լուծումներ եմ ես տեսնում, լուծումները, որ ասում եմ, մեկ լավ լուր ունեմ, մեկ վատ լուր, բայց երկուսն էլ ճանապարհ է, մեկ վատը նա է, որ եթե մենք կարող ենք սպասել հաջորդ ընտրություններին, մասնակցենք ընտրություններին, բայց համոզված եմ, նորից նրանց հետնորդները կգան, ուրիշ դեմքով, մի նոր Նիկոլ Փաշինյան կգա, մի նոր Ռոբերտ Քոչարյան կգա, դա ընտրությունների ճանապարհներով, որպեսզի նորի հույս ունենանք ինչ-որ ազգային ուժեր, հայնանում։ Բայց բեկում լինի էլ այդ ժամանակ, արդանա մեկ էլ են 75%-ը բաչկերը բացյասի, եղբայր, նոր ուժ էինք ուզում, հեսա նոր ուժը, իսկ մենք անպայման ենք, գոնը էս անգամ, երբ քաղաքական դաշտը մաքրել ենք, մենք մասնակցելու ենք մեր թիմով, ու դուք կտեսնեք ինչ կադրեր գոյություն ունեն, էլ այդ հարցը, թե բա որ սա չլինի, ով լինի, էս սրանք կշտացել են, իմա սրանք գան կշտացել, ուրեմ մեր գալը, մենք լավ կուշտ ենք մեր տեսքի ծերում, մենք ոչ մեկի հատ չենք կերել,
բայց մենք մեր քրտինքով վաստակած հաստենք իրը, բայց մենք գալու ենք մեր երեխաների ապագան կառուցենք։ Այս է մեր նպատակը։ Ու ազգայնականը ինձ դրանով է տարբերվում մնացած բոլորից։ Մենք իշխանատենչ չենք, մեզ ընդամենը լծակ է պետք, մեր մտքերն ու գաղափարները իրականացնենք և ունենանք ամենահզոր պետություն Հայաստանում։ Այս ճանապարհը մենք թողնենք հետագայում, ընտրությունները կգա, կմասնակցենք, իսկ մեկ ուրիշ ճանապարհ ես տեսնում եմ, ինչպես արդեն մեջբերեցի, որ գիտակցենք, ինքնակողմնորոշվենք, օրինակ իմ իրավունքները ոտնահարված են, դիմում եմ պետության դատական մարմիններին, որպեսզի վերականգնեմ, անպատասխան եմ ստանում, պատասխան չեմ ստանում, դրանից ելնելով ես իրավունք ունեմ ինքնակողմնորոշվելու, ես ցանկանում եմ պետության ապրել իրավական պետության մեջ, եւ այդ առումով օրինակ 1933 թվականին պետություն ստեղծելու համար գրված է, ընդունվել է կոնվենցիա, Մոնտեվիդեո կոնվենցիան, որտեղ թե ինչ հատկանիշներ առկայության դեպքում դու կարող ես ստեղծել պետություն։ Առաջինը դա դու պետք է ունենաք տերիտորիա, երկրորդը բնակչություն, երրորդը կառավարություն և չորրորդը միջազգային իրավունքի սուբյեկտների հետ համագործակցելու ցանկություն, հնարավորություն։ Եվ պարտադիր չէ, եւ ինչ որ մի ուրիշ սուբյեկտ միջազգային իրավունքի ձեզ ճանաչի, ուրիշ պետությունները ձեզ ճանաչեն, եթե այդ հատկանիշները առկա են, դուք պետություն եք, ճանաչում են թե չեն ճանաչում, օրինակ Պակիստանը Հայաստանին որպես պետություն չի էլ ճանաչում, մենք պետություն ենք, այո, հիմա հարցը դրանում չէ, իսկ որպեսի հասկանանք, իսկ ինչպես ստեղծենք մեր պետություն, իմ իրավունքները ոտնահարված են, ես այսպեսի մի ճանապարհ եմ տեսնում, առանձին մարզերում անհնազանդության ակցիաներ անցկացնել, անհնազանդության ակցիաներ։ Մի այսպիսի օրինակ բերեմ, գոյություն ունի միջազգային իրավունքում տերիտորիայի, որն է համարվում պետության տերիտորիան։ Կա երկու տեսություն։ Մի տեսությունը դա օբյեկտի տեսությունն է, մյուս տեսությունը իրավասությունների տեսություն, թեորիա կոմպետենցիա, իրավասությունների, չէ՞, իրավասությունների, եթե օբյեկտի տեսությունով ինչ է ասում, պետության տերիտորիան ինչպես են հողամասերը բաժանում, 4 կոլուշկա են խփում, չէ՞, սա քո տերիտորիան է, կարծես թե ամեն ինչ հասկանալի է, հիմա մենք Հայաստան պետությունը իշխանություն ունի, 400 կոլուշկա խփենք, Հայաստանը ունի իշխանություն եւ այս 29000 կիլոմետր քառակուսին այս իշխանությունը գործում է, որովհետև այս տերիտորիան ունի, բնակչությունը ունի, ուրիշ պետությունների հետ համագործակցում է, հիմա սա գոյություն ունի, բայց կարծես թե ամեն ինչ հասկանալի է, չէ, բայց այստեղ հարց է առաջանում, քանի որ գոյություն ունի երկրորդ տեսությունը, երբ այդ տերիտորիայում մարդիկ են բնակվում և մի օր այդ մարդին կարող են կանգնել ու ասել, որ մենք քեզ որպես իշխանություն չենք ճանաչում, մենք չենք հրաժարվում ենք քեզ հնազանդվել, չենք ճանաչում, այդ ժամանակ իշխանությունը կորցնում է իր սուբյեկտիվությունը, ինչպես Ղրիմում տեղի ունեցավ, տեղի բնակչությունը հանրակրթային միջոցով մենք չենք ենթարկվում Ուկրաինայի իշխանությանը, այս իշխանությունը ինչքան կարող է դուրս գալ անպապ գորգար փրփուրներով ասի, որ սա իմ տերիտորիան է, բայց երբ որ տեղի բնակչությունը չի ենթարկվում, դա իր պետականությունը կորցնում է, իր իշխանությունը կորցնում է, ես մի այսպիսի ճանապարհ եմ տեսնում Երևանում առանձին, բոլոր մարզերում առանձին, հավաքվեն այդպիսի մարդիկ, անհնազանդության ակցիաներ, նույնիսկ ստորագրություններ հավաքվի, եթե տեղի բնակչության մեծամասնությունը հրաժարվում է ենթարկվել ներկա իշխանություններին, ներկա իշխանությունները կորցնում են իրենց լեգիտիմությունը, սա միջազգային իրավունքի նորմ է, եւ ինչպես տեղ ունեցավ 3-4 տարի առաջ, դուրս եկան, հրաժարվեցին Սերժ Սարգսյանից, նա կորցրեց իր լեգիտիմությունը, նույն ճանապարհով մենք գոհ եք այս իշխանությունից, լրեք, ապրեք ձեր կյանքով, ես դժգոհ եմ, իմ իրավունքները ոտնահարված են, նայեք Աշոտ ջան, ես էլ ցույց տամ, իմ վրա այսքան տուգանքներ է գրված, նայեք թե իմ հարգելի հայրենակիցներ, դիմակ չկրելու համար այսքան
ինչ դատարկաբանությամբ են զբաղված մեր իշխանությունները, ձեր հարկերի հաշվին այսքան թղթաբանությամբ են զբաղված, մի կոպեկ չեմ էլ վճարել, չեմ էլ վճարելու, բոլոր ակտերի մեջ գրել եմ մեկ նախադասություն. Քանի որ Նիկոլ Փաշինյանը խախտել է սահմանադրության 4-րդ հոդվածը եւ չի գրել պատասխանատվություն, ես հրաժարվում եմ ընդհանրապես ենթարկվել Հայաստանի եւ միջազգային որևէ օրենքների, իմ իրավունքները ոտնահարված են։ Կվերականգնվի նոր իմ օրինապահությունը, դա չի նշանակում, ես ամեն քայլում օրենք եմ խախտում, էլի իմ ձևով, իմ շնորհքով, բայց ցանկանում եմ ցուցադրել, տեսեք, թե ինչ թղթաբանությամբ է զբաղված մեր իշխանությունը։ Երեկ նայեցի, այդ մասին նույնպես կարող ենք չխոսել, համացանցում տարված են 19 ինչ-որ դավաճաններ հայտնաբերեցին, որոնք այս պատերազմի տարին էին և հետո ինչ տեղեկություններ են։ Սա ես կապում եմ ներկայիս իշխանության հետ, ես ճիշտ ասած, համոզված չենք կարող ասել, իհարկե, ես ճիշտ ասած, ընդքան եմ հոգնել ու տհաճ երևույթներին, որ փորձում եմ հանդուրժել ու ապրել այսպես, դավաճանություններից եթե խոսանք, մի տարի հերիք չի անի դավաճանություն, ու դա գալիս է ոչ թե ներքևից, այլ վերևից, խոսելու խնդիր չկա, բոլորը շատ լավ հասկանում են, բոլորը շատ լավ գիտեն, հետաքրքիր շատ ճանապարհ եք ասում, ես մի քիչ ավելի պարզ դեպետ հարցն էլ բոլորին շատ ուզում է, ինչ է այս ամեն ինչը նշանակում, ուրեմն ես ինչպես միշտ նշել եմ, ասել եմ, երրորդ համաշխարհային պատերազմը վաղուց սկսված է, եթե ով տեղյակ չի, թող իմանա, երրորդ համաշխարհային պատերազմը չի լինելու տակ, այսինքն իրար չեն ռմբակոծելու, այդ փոքր շատ քիչ, թե այդ պատերազմները, որ ստեղծվում են, դա այն երկրներում են ստեղծում, որոնք դեռ կարիք ունեն դաստիարակվելու ըստ այն կառավարիչների, ովքեր կարծում են այս աշխարհը իրանցն է, այ հենց այդ կառավարության կողմից ամեն ինչ արվում, մի մեծ կերակրաման կա, պայքարը բնական ռեսուրսների համար է, պայքարը փողի հարստության բնական ռեսուրսների համար է, ով տիրապետում է ռեսուրսները, ով տիրապետում է դրան, նա էլ իրան տեր է համարում, մենք իսկ հարցնում են, բոլավ բա հայերը ամենահարուստ բնական ռեսուրսով օժտված ազգ են և ամենագլխավոր բնական ռեսուրսը դա մարդկային գաղափարն ու ուղեղն է, դրա համար մեզ թույլ չեն տալիս, որ մենք մեր բոլոր ուղեղները հավաքենք մի տեղ, մեր բնական ռեսուրսները մենք օգտագործենք, որովհետև դա վտանգ է ըստ իրանց ամբողջ աշխարհի համար, նրանք վարում են կներես մասնատիր և տիրիր քաղաքականությամբ, և այդտեղ հենց ինչի՞ն ասում են, բալա մենք փոքր սկի մոտ քարտեզի վրա կետ ենք, կարևորը մեծը չի տարածության, կարևորը այնա, թե ինչ արժեքների, ինչ մշակույթների, մշակույթի կրող ես, իսկ դուք մի հատ երկիր ասեք, մի հատ երկիր ասեք, որտեղ որ հայը, կամ մի հատ ոլորտ ասեք, որտեղ հայը իր հաստատուն խոսքը չի ասել, թե գիտությունում, թե բժշկությունում, ամեն տեղ, դե պատկերացրեք, հանգարց ու ստացվել նենց, որ մեզ հանգարց այդ տերեր կոչեցյալները թույլ տան ունենայինք մեր իշխանությունը, մեր պետությունը, ալիք ջան, որտեղ կենտրոնանային հայ ուղեղը, նժդեի ասած, հայ ոսկե գրիչը և հայ ռազմական շունչը, հենց իրար կպան, այս աշխարը կսկսի փոխվել դեպի լավը, ինչը ձեր չի տալի, ընդհանրը սրա կռիվն ա գնում, հավատացեք, մենք ոսկոր ենք բոլորի բողազի մեջ, բայց մենք ի հեճուկս իրան պետք է հասնենք դրան,
Եվ վերջի մի երկու խոսքը բավական հետաքրքիր զրույցեր մեզ մոտ ստացվեց, Ալի ջան, արի, քանի որ ժամանակը սահմանափակ է, անգամ մենք մի քիչ չարաշահել ենք, բայց խոստուր, որ ևս մի անգամ կգանք, արդեն հետաքրքիր ձեռքբերումներով քո ասած ճանապարհին, երկու բառով ինչ ցանկանաս մեր մեզում գտրողներին. Ես կուզեի հետևյալը ասել, որ ներկա աշխարհում ես ինչ եմ տեսնում, մարդիկ հիմնականում ուղղված են նյութական հարստության ձեռք բերելու դեպի գումարը, իհարկե առանց դրա հնարավոր չէ, մենք փողային համակարգում ենք ապրում, բայց ցանկանում եմ ասել, դուք կարող եք փող ունենալ, ամենաթանկ տունը գնել, բայց տնային հանգիստ չեք ունենա, կարող եք ամենաթանկ անկողինը գնել, բայց հանգիստ քուն չեք ունենա, կարող եք ամենաթանկ ժամացույցը գնել, բայց ժամանակ չեք ունենա, կարող եք ապահովագրել ձեր կյանքը, բայց անվտանգություն չեք ունենա, եւ եթե չունենաք ձեր ուզած երկիրը, դրա համար մտածեք, որ երջանկությունը միայն դրա մեջ չէ, պետք է մի փոքր ունենանք, գաղափարը պետք է լինի առաջնայինը, առաջնայինը, արժեքները լինեն առաջնայինը, որպեսզի մենք հասնենք եւ իսկապես որպես մարդ զգանք, որ մարդավայել ապրենք ու հասնենք մեր նպատակներին։ Շնորհակալություն Ալիկ ջան, եւ խոստովածս անեկդոտը ժողովուրդը սովորա, որ վերջում մեր անեկդոտ եմ ասում, գրեթե բոլոր հաղորդումներին, ուրեմն այն որ ասեցիր, մեզ քիչ էր, որ մի իրավունք բողոքեցինք, երկրորդ իրավունքից էլ զրկեցինք, որ ուրեմն որսորդը գնում է որսի, վերադառնում է, ընկերները հարցնում են, հա ինչ եղավ, ոնց, ինչ արիր, ասում է գնացի, մի մոմենտ էր, արջը դուրս եկավ դեմս, ավտոմատը քաշեցի, որ կրակեմ, ձեռքս խլեց, այն ընկեր ասում է, խայտարակ եղանք, ասում է, արջը քանի չէ, մի հատ խանչալ ուներ մոտը, ինձից մնացածը մի արդեն ավտոմատ էլ ունի, այսինքն ժողովուրդ ջան, ձեզ ուղղակի աշխների ականջների տող արեք, այն ինչ որ ունեք, մի թույլ տվեք ձեզանից խլեն, հասկանում եք, որպեսզի կարողանաք ձեր իրավունքները պաշտպանել։ Շնորհակալություն հայտնենք եւ հրաժեշտանք մինչեւ հաջորդ հանդիպում, խոստացին, որ էլի գալու ես ստուդիա։ Եղա։ Տեսչուն ձեզ։ Տեսչուն։